Ողջույն, հարգելի բաժանորդներ եւ ալիքի այցելուներ։ Դուք գտնվում եք գերմաներեն հայերեն ալիքում եւ այս ալիքի նպատակն է հայալեզու ուսանողներին կամ սովորողներին օգնել գերմաներեն սովորելու հարցում եւ մեկնաբանել քերականություն։ Այսօրվա մեր դասի թեման է գերմաներենի անցյալ եւ ներկա ժամանակաձևերի բացատրությունը։ Գերմաներենը ունի անցյալ 3 ժամանակաձև եւ ներկա 1 ժամանակաձև։ Բայց ժամանակաձևը մեկնաբանելուց առաջ ճիշտ կլինի ասել, որ գերմաներենում բայերը բաժանվում են 2 խմբի, ինչպես ցանկացած լեզվում կանոնավոր եւ անկանոն բայեր կան։ Regelmäßig Verben, դրանք կանոնավոր բայերն են, regelmäßig Verben-ը կոչվում են նաեւ Schwache Verben. Կանոնավոր կամ թույլ բայեր։ Այսինքն մեկը միշտ հիշեք, regelmäßig կամ schwach դա նույն բանն է։ Կանոնավոր կամ թույլ բայ նույն բանն է։ Եվ երկրորդ խումբը։ Երկրորդ խումբը unregelmäßige Verben, անկանոն բայեր։ Unregelmäßige կամ starke Verben, անկանոն կամ ուժեղ բայեր։ Մեծամասնությունը իհարկե կազմում են կանոնավոր բայերը, բայց անկանոն բայերն էլ քիչ չեն։ Յուրաքանչյուր մակարդակի համար գոյություն ունի հատուկ ցուցակներ, լիստեր, ինտերնետից կարող եք ներբեռնել կամ գերմաներենի դասագրքերի վերջից կարող եք գտնել անկանոն բայերի ցուցակները։ Օրինակ սա, որ ինձ երկում գտնվում է, B1-ի մակարդակի unregelmäßig Verben ցուցակն է, որոնք պետք է ցանկալի է անգիր իմանալ կամ գոնե մեծամասնությունը իմանալ։ Ցանկացած լեզվով ազատ խոսելու համար պետք է դիրապետել բայի ժամանակաձևերին։ Բայի ժամանակաձևեր ասվածը դա այն է, որ քո խոսքի ընթացքում կարողանաս խոսել եւ ներկայի մասին, եւ ապագայի մասին, եւ անցյալի մասին։ Գերմաներենում բայը ունի մեկ ներկա ժամանակաձև, որն է պրեզենս ժամանակաձևը, եւ պրեզենսի կազմությունը շատ հեշտ է։ Ես ձեզ հիմա ցույց կտամ, ինչպես է կազմվում բայի պրեզենսը։ Եթե բայը իրենից ներկայացնում է կանոնավոր բայ, regelmäßig կամ schwach Verb, բայի նրա կազմությունը, պրեզենսի կազմությունը հետեւյալն է։ Ուղղակի ավելացնում ենք այս վերջավորությունները։ Այս կոմում գրված են personal pronomen, անձնական տերանունները, եւ մեջտեղում գրված է բայի հիմքը։ Օրինակ, վերցրել եմ machen, անել բայը, եւ դա կլինի ich mache, du machst, er sie es macht, wir machen, ihr macht, sie machen։ Հիմա անցնենք հաջորդ բային, որ lernen, սովորել, սա նույնպես կանոնավոր բայ է։ Ich lerne, du lernst, er sie es lernt, wir lernen, ihr lernt, sie lernen։ Հաջորդ բայը նայենք։ Kaufen, գնել բայն եմ վերցրել։ Ich kaufe, du kaufst, er sie es kauft, wir kaufen, ihr kauft, Զիզի անկանոն բայերը վերցնենք։ Անկանոն բայերի դեպքում այս նույն շաբլոնն է, նույն վերջավորություններն են բայերի։ Ուղղակի այս դեպքում բայի արմատի մեջ երկրորդ եւ երրորդ դեմքերի ժամանակ փոխվում է արմատի ձայնավորը։ Օրինակ, fahren բայը, fahren մեկնել, կդառնա Ich fahre, du fährst, er sie es fährt, wir fahren, ihr fahrt, sie fahren. Հաջորդ բայը, lesen, կարդալ, գլինի ich lese, du liest, er sie es liest. Wir lesen, ihr
Lässt sie sie lesen. Այս օրինակը մի քիչ հաջող օրինակ չէ՞ լեզենի օրինակը, որովհետև այստեղ երկրորդ դեմքի ժամանակ ոչ միայն արմատի ի ձայնավորն է փոխվում, նաև s-ն է փոխվում, s-ն է անհետանում։ Երկրորդ դեմքի ժամանակ չէ, ասում ենք du liest, եւ երրորդ դեմքի ժամանակ էլ ենք ասում du liest։ Այսինքն անկանոն բայերի դեպքում որևէ հստակման չկա, կարող է շատ փոքրիկ փոփոխություններ լինեն։ Եվ արմատի ձայնավորը փոխվի, եւ երկրորդ դեմքի ժամանակ թին վերանա, կամ կարող է լինել այլ փոփոխություններ։ Դրա համար անկանոն բայերը սովորում ենք առանձին-առանձին, հատիկ-հատիկ, եւ յուրաքանչյուր դեպքը ինդիվիդուալ է, անհատական է։ Հաջորդը geben beinem վերցրել, geben տալ, ich gebe, du gibst, er sie es gibt, wir geben, ihr gebt, sie sie geben. Կարծում եմ պրեզենսի հետ ամեն ինչ պարզ էր եւ հասկանալի էր։ Եթե ուզում եք այս թեմայի վերաբերյալ լավ պարապել եւ բայերը ինքնուրույն շատ արագ ձևով առանց կմկմալու հոլովել, այդ դեպքում կարող եք այս վիդեոյի ներքևում գտնվող լինքով անցնել եւ մտնել իմ վեբսայթը deutschamenish.com եւ այնտեղ ես ձեզ համար պատրաստել եմ վարժություն այս թեմայի վերաբերյալ։ Պրեզենսում ուղեգելմեսիկ եւ ունղեգելմեսիկ վերբեն։ Կարող եք այդ վարժության մեջ բաց թողնված տառերը լրացնել եւ ինչու՞ չէ նաեւ անգլիշ սովորել, եթե շատ ուժեղ մոտիվացված եք եւ ուզում եք լեզուն սովորել, անպայման պետք է սկսեք բայերը հոլովելուց։ Առանց բայերի նախադասություն չի լինում։ Այժմ տեսնենք, թե ինչ ժամանակաձև է փխեթեղիթումը եւ ինչպես է այն կազմվում։ Փխեթեղիթումը արտահայտում է անցյալ, այն անցյալ ժամանակաձև է։ Եվ փխեթեղիթումը օգտագործվում է հիմնականում հեռուստատեսային հաղորդումների, լուրերի հաղորդման ժամանակ, կամ օգտագործվում է թերթերում, գրքերում։ Այսինքն փխեթեղիթումը այնքան էլ շատ չի օգտագործվում խոսակցական լեզվում, երբեմն հանդիպում է, բայց ոչ շատ հաճախ, ինչպես պերֆեկտը։ Պերֆեկտին նույնպես կանդրադառնանք այսօր։ Օրինակ վերցնենք kaufen բայը, նույն արմատը, ինչ որ վերցնում էինք ներկա ժամանակաձևի ժամանակ, հիմա այս կտրոնները վերցնենք եւ դնենք այս շաբլոնի մեջ եւ փորձենք կազմել մեր փխեթեղիթումը։ Կլինի ich kaufte, du kauftest, er sie es kaufte, wir kauften, ihr kauftet, sie sie kauften. Եվ լեռներն էլ կդառնամ։ Ich lernte, այսինքն ես սովորում էի։ Du lerntest, ես դու սովորում էիր։ Er sie es lernte, նրանք սովորում էին։ Wir lernten, մենք սովորում էինք։ Ihr lerntet, դուք սովորում էիք։ Sie sie lernten, նրանք սովորում էին։ Եվ երրորդ մեր երրորդ բայը ich machte, ես արել եմ, du machtest, դու արել ես, er sie es machte, նրանք նա արել է, wir machten, մենք արել ենք, ihr machtet, դուք արել եք, sie sie machten, նրանք արել են։ Այսինքն այս փխեթեղիթումը կազմությամբ շատ հեշտ է, ինչպես տեսնում եք, նույն վերջավորություններն է, ինչ որ պրեզենսի ժամանակ ուղղակի մի հատ թի է ավելացել։ Մի հատ թի է ավելացել վերջում։ Հիշեցնեմ, որ մենք խոնարում էինք կանոնավոր բայերը փխեթեղիթումում։ Իսկ ինչպես է իրենց պահում անկանոն բայերը փխեթեղիթումում։ Եթե ուզում ենք անկանոն բայերի փխեթեղիթումը կազմենք, պետք է մեր ձեռքը վերցնենք նորից անկանոն բայերի ցուցակը եւ այս ցուցակում փնտրենք փխեթեղիթում սյունակը։ Փխեթեղիթում
Օրինակ Գևինն բայը անկանոն բայը, Գևինը կդառնա Գևան, անցյալում կդառնա Գևան, եւ այս Գևան արմատը պետք է դնենք շաբլոնի մեջ։ Ես հիմա ձեզ ցույց կտամ, ինչպես է դա կատարվում։ Անկանոն բայերի ժամանակ ոչ մի օրենք չի գործում, ոչ մի հստակ կանոն չկա, պարզապես պետք է դրանք անգիր սովորեն։ Օրինակ դե այս Գևինն հաղթել բայի ժամանակ, այս լավ կլինի, այս վերջավորությունները ծածկեմ, որովհետև հեսա մենք տեսնում ենք, որ երրորդ դեմքի եւ առաջի դեմքի ժամանակ ընդհանրապես վերջավորություն չի միանում այս Գևանին։ Եվ դառնում է. Իշ Գևան, ես հաղթել եմ։ Դու Գևանստ, դու հաղթել ես։ Էղզի ես Գևան, վի Գևանն, դու հաղթ, մենք հաղթել ենք։ Իղ Գևանդ, դու հաղթել եք զիզի Գևանն, նրանք հաղթել են։ Հաջորդ բայը մեր քաչ ծանոթ Գեբեն տալ բայն է, եւ Գեբենը այս ցուցակ, այստեղ որ ցուցակ կա, այս ցուցակից Գեբեն բայը գտնում ենք, որ կտեսնենք, որ Գեբենը դառնում է գապ։ Գեբենը դառնում է գապ։ Այ այստեղ տեսնում ենք Գեբեն գիպտ գապ։ Պրետերիտում դառնում է գապ։ Եվ դրա համար արդեն նույնպես փակում ենք այս վերջավորությունները, որտեվ մեզ պետք չեն։ Եվ դառնում է իշ գապ, ես տվել եմ, դու գապստ։ Երկրորդ դեպքում ավելանում է էստին։ Էղզի էս գապ, նորից գաբ է մնում, վի է գաբն, մենք տվել ենք իրը գապտ, զիզի գաբն։ Եվ հաբն ունենալ բայը, եւս ունղեգել մեսիկի անկանոն է։ Բայց այս դեպքում վերջավորությունները բաց են, վերջավորությունները միանում են։ Կլինի իշ հաթե։ Այստեղ միթին ավել եմ գրել, այս արմատի մեջ միթին ավել եմ գրել։ Իշ հաթե, դու հաթեստ, էղզի էս հաթեն, հաթե, վի հաթեն, իր հաթետ, զիզի հաթեն։ Այսա որ վերջավորությունների մեջ էս թին պետք չի նայել, այ այսպես։ Ավելավ է այսպես, այսպես ճիշտ կլինի։ Մի անգամ էլ կարդամ, հաբն ունենալ բայը, մեզ շատ ծանոթ բայը։ Պրետերիտումում հաբնը դառնում է հաթեն։ Եվ կլինի իշ հաթե, դու հաթեստ, էղզի էս հաթե, վի հաթեն, իր հաթետ, զիզի հաթեն։ Ինչպես նկատում եք, ես գրիչով այս թին ծածկել եմ, թիերը պետ չի կարդալ, որտև երեք հատ թի չի, երկու հատ թի է, իշ հատ և այլն։ Անցյալի արտահայտման հաջորդ ժամանակաձևը կոչվում է perfect, և perfect-ը առօրյա խոսակցական խոսքում օգտագործվող ժամանակաձև է, այսինքն այն պետք է լավ իմանալ։ Եթե պրետերիտումը օգտագործում ենք շատ հազվադեպ, և կարելի է նաև այդ բայի հիմքերը սկզբնական շրջանում անգիր չանել, ապա perfect-ի ժամանակ պետք է ամեն ինչ շատ լավ իմանալ, որտեվ perfect-ը շատ ենք օգտագործում առօրյա խոսքում։ Perfect-ը կազմում ենք հետևյալ կերպ. հաբն եւ զայն օժանդակ բայերին գումարում ենք participe ծվայ եւ ստանում ենք perfect-ը։ Իսկ ինչ է իրենից ներկայացնում participe ծվայը։ Participe ծվայը, երբ որ բայի արմատին սկզբից ավելացնում ենք g, իսկ վերջից ավելացնում ենք կամ t կամ en, այ հենց դա էլ participe ծվայն է։ Եվ այս ժամանակաձևի կազմության համար շատ կարևոր է անգիր իմանալ հաբն եւ զայն օժանդակ բայերի հոլովման ձևերը։ Իշ հաբը, դու հաստ, էղսի ես հատ, վի հաբն, իր հաբ, զիզի հաբն։ Եվ
Seine փոխվում է հետևյալ կերպ. Seine դառնում է ich bin, du bist, er, sie, es ist, wir sind, ihr seid, sie, sie sind. Իսկ ինչպես տարբերակել որ բայի հետ ինչն ենք դնելու, հաբն ենք դնելու, թե զայն ենք դնելու։ Այս հարցի պատասխանը հետևյալն է, որ զայնը դնում ենք միայն շարժում արտահայտող բայերի հետ։ Այդքանը հիշեք, բավական է։ Գրքերում կա մանրամասն պունկտերով, թե որ բայերի հետ են օգտագործում զայնը։ Բայց ամենակարևոր կանոնը այն է, որ զայնը օգտագործում է շարժում արտահայտող բայերի հետ։ Դա ամենակարևոր կանոնն է։ Պարտեսիպ 2-ի կազմության վրա մի քիչ կանգ առնեմ, եթե բայը կանոնավոր է, կազմվում է այս բանաձևով, իսկ եթե անկանոն է, կարող է նաև գեջ հավելանալ, կամ բայեր, որոնց դիմացից գեջ չի ավելանում, կամ բայեր, որոնց վերջից թի չի ավելանում, եւ դրանք անկանոն բայերն են, եւ այդ անկանոն բայերը, եթե մեզ հանդիպում են, դարձյալ պետք է այս թուղթը մեր ձեռքով վերցնենք, այս լիստը, եւ այս դեպքում արդեն perfect-ին պետք է նայենք, perfect form-ի կազմությանը, եւ վերցնենք մեզ անհրաժեշտ բայը։ Հիմա բերեմ մի քանի օրինակներ, մի երկու հատ օրինակ բերեմ կանոնավոր perfect բայից, մի perfect-ի կազմության կանոնավոր բայերի դեպքում, մի քանի հատ օրինակ էլ բերեմ անկանոն բայերի հետ կապված եւ վերջացնենք այս perfect-ը։ Վերցնենք օրինակ մեզ ծանոթ մախն բայը, որը հոլովեցինք present-ում եւ preteritum-ում, այժմ հոլովենք այն perfect-ում։ Դիմացից այն նրանք ավելանագի է, վերջից թի, որտեղ կանոնավոր բայ է, participe 2-ը կազմվի այս ըստ այս բանաձևի, եւ մախնը շարժում չի արտահայտում, դրա համար այն միանում է հաբնի հետ, կդառնա ich habe gemacht, բոլոր դեպքերում ինքը gemacht է մնում, ich habe gemacht, du hast gemacht, er, sie, es hat gemacht, wir haben gemacht, ihr habt gemacht, sie haben gemacht. Gemacht, միշտ մնաց gemacht, միայն փոխվեց այս haben բայը։ Հաջորդ բայը, մեր lernen բայը, կլինի ich habe gelernt, du hast gelernt, er, sie, es hat gelernt, wir haben gelernt, ihr habt gelernt, sie haben gelernt. Gelernt-ը միշտ մնաց gelernt, միայն հոլովում եք այս haben եւ sein բայերը։ Haben բայը տվյալ դեպքում։ Kaufen բայը, ich habe gekauft. Վերջում թե։ Du hast gekauft, er, sie, es hat gekauft. Wir haben gekauft, ihr habt gekauft, sie haben gekauft. Մի հատ էլ օրինակ բերենք, որ բային միանում է զայնը, եւ բային միանում է զայնը, դա fahren բայը կլինի, մեկն էլ բայի հետ կդնենք այս մյուս կոմում կդնենք, մեր աուսակի մյուս կոմում կդնենք fahren բայը, կլինի ich habe gefahren, դիմացից ավելանում է g plus t, եւ այս արմատի այս փոփոխվող ձայնավորին մենք էլ չենք նայում, միայն gefahren n-ը միանում այս դեպքում, տեսնում եք participe 2-ը կամ կարող է վերջում t ավելանա, կամ կարող է i-n ավելանա, fahren-ի դեպքում i-n-ը ավելանում, եւ կլինի ich bin gefahren, du bist gefahren, er, sie, es ist gefahren, wir sind gefahren, ihr seid gefahren, sie sind gefahren. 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 Դե ինչ մենք արդեն ծանոթացանք present-ին, բայեր ինչպես են հոլովում present-ում, մենք ծանոթացանք preteritum-ին, preteritum-ի շաբլոնը, եւ մենք ծանոթացանք perfect-ին,
Եվ perfect ու փրեթերիթումը երկուսն էլ արտահայտում են անցյալ։ Perfect ու փրեթերիթումը երկուսն էլ նույն բանն են նշանակում։ Ուղղակի փրեթերիթումը օգտագործում է ավելի շատ հերոստատեսային հաղորդումների մեջ եւ գրքերում, իսկ մեր perfect-ը օգտագործվում է առօրյա խոսքում։ Դա է տարբերությունը։ Իսկ այս թեմայի վերաբերյալ բառություններ դուք կգտնեք իմ վեբսայթում, իսկ վեբսայթի լինքը ես կթողնեմ վիդեոյի տակ։